Հրավառությունը նանում, մարդկանց տրամադրությունը բարձրանում, ավելի շատ են օղի խմում, ավելի շատ վաճառքա իրականացնում, էդի բան, կատակով։ Հիմա, որ դուք ասում եք, արգելվելու է վաճառքը ինչ-որ կատեգորիաների համար խանութում, բայց նրանք, ովքեր որ լիցենզավորված են լինելու, կարան բերեն, չէ՞, իրանց համար։ Այո, բայց կարան միանակ իրականացնեն համայնքի պահանջով ու սահմանված ժամկետում։ Մի լրացնող հարցնամ, էլի, հիմա եթե համայնքը թույլ է տալիս, մեկը դրա ոչ ձայնն է թուլանում, ոչ է վտանգավորություն է։ Հիմա եթե համայնքը որոշի, որ շաբաթը մեկ ինչ-որ կարևոր տոնակատարություն կա, ու որոշեն թույլ են տալիս, այդ դեպքում մենք ինչ խնդիր ենք լուծում, բնակչությանը ինչ օգուտ ենք տալիս դրանով։ Եթե համայնքը որոշում է հանրության շփոշ հանրության շահից աբխում ամեն օր հրավառություն անելը, ապա ես ենթադրում եմ, որ համայնքում որնակ գույքի գներն են ընկնելու, գույքարկնի բանն հավաքագրումն է անցնելու, այդ համայնքում սկսելու են քիչ մարդիկ ապրել ու համել հրավառություն, այո, Աղան Ազարյանը կատակ անում, բայց ամեն ինչի մեջ էլ ճիշտ ճշմարտություն կա, այո, այն մարդկանց համար, ովքեր հրավառությանն են մասնակցում ու իրենց համար է կազմակերպվում այդ հրավառությունը, տրամադրությունը բարձրանում, ասպարում աճում, բոլոր մնացածի համար, ովքեր մոտավորապես 1 կիլոմետր 2 կիլոմետր հրավառության վրա գտնվում հերավորությունից, ոչ, հակառակն է լինում, բայց այո, եթե համայնքը որոշեց, որ ինքը ամեն օր անում է, ոչ միայն չենք կարա անենք, բայց համայնքը նաև կարա որոշի, չգիտեմ, իրա փողոցները քանդի, օրինակ, գնում է, ինքը որոշում է, որ քանդած փողոցը լավ բան է, հիմա այդ համայնքի հետ ինչ ենք անելու։ Շատ լավ։